Gazaragün Zadiki Korats Ketikները Մի օր անտառի կանաչ բացատում հայտնվեց Շարլոտա անունով մի գազարագույն զատիկ։ Բոլոր զատիկները, բզեզիկներն ու սարդիկները հավաքվեցին տեսնելու նրան։ «Վայ, տեսեք ինչ գեշ է»՝ բզում էին բզեզիկները գազարագույն զատիկի կորած կետիկները։ Մի օր անտառի կանաչ բացատում հայտնվեց Շարլոտա անունով մի գազարագույն զատիկ։ Բոլոր զատիկները, բզեզիկներն ու սարդիկները հավաքվեցին տեսնելու նրան։ «Վայ, տեսեք ինչ գեշ է»՝ բզում էին բզեզիկները։ «Հապա, հապա, տեսեք, գետ մի կետիկ էլ չունի»՝ շշնջում էին սարդիկները։ «Ախր գազարագույն է»՝ բղավում ու հռհռում էին կարմիր զատիկները։ Շարլոտան ինչ ասես չէր անում, որ բոլորի պես գեղեցկանար, թե ելակի մեջ էր թավալվում, որ կարմրի, թե սևոք միջատների ներմեջքի վրա քշում սև կետիկների փոխարեն, թե լիքը-լիքը լվիճներ էր ուտում, որ շուտ մեծանա, բայց ոչինչ չէր օգնում, ոչինչ»։ Մի օր Շարլոտան հոնգուր-հոնգուր լալիս էր մի սնկի տակ, երբ հանկարծ նրան նկատեց իմաստուն ծեր տիկին խխունջը։ «Ի՞նչ է պատահել, փոքրիկ զատիկ»՝ «Տիկին խխունջ, ես չգիտեմ ինչ անեմ, որ գեղեցկանամ. ես այնքան տգեղ եմ և ոչինչ ինձ չի օգնում»։ «Ինչ ասես, փորձել եմ, բայց ոչ կետիկներս են հայտնվում, ոչ էլ գույնս է կարմրում»։ «Սիրելիս, մեր խխունջների խեցիները տարբերվում են իրարից և ոչ մեկը չի կրկնվում»։ «Դա ամեն մեկիս յուրահատկությունն է»՝ ասաց տիկին խխունջը։ «Ինչու ես ուզում նմանվել մյուսներին»։ «Ախր դուք գազարագույն չեք»՝ «Է»՝ լալիս է Շարլոտան։ «Ես ուզում եմ գեղեցիկ լինել, ուզում եմ»։ «Գիտես, քեզ այստեղ է բերել փոթորիկն այն կողմի հեռավոր բացատից»՝ «Գուցե այդ ճանապարհին ես կորցրել կետիկներդ»։ Տիկին խխունջը չհասցրեց մի բառ ավելացնել, իսկ Շարլոտան արդեն երկնքում էր։ Նա բացականչեց «Շնորհակալություն»՝ և թռավ հեռու-հեռու որոնելու իր կորած կետիկները։ Շարլոտան երկար-երկար էր թռչում, բայց կետիկները ոչ մի տեղից չէին երևում։ Նա արդեն հոգնած էր և որոշեց հանգստանալ մի մեծ դեղին ծաղկի վրա, երբ հանկարծ, ինչ-որ մեկին դիպչելով, սայթաքեց. «Վայ, դու ո՞վ ես»։ «Ես զատիկ Կոկոն եմ»։ «Իսկ դու»։ «Քեզնից ի՞նչ զատիկ»։ «Ախր դու դեղին ես»։ «Իրական զատիկները կարմիր են, սև կետիկներով»՝ զարմացավ Շարլոտան։ «Հետո ինչ»։ «Ես էլ դեղին զատիկ եմ»։ «Ես այդպես դեղին ծնվել եմ»։ «Եվ շատ ուրախ եմ այդ կապակցությամբ»։ «Եվ հենց դեղին գույնն է իմ ուժը»՝ «Վառ է»՝ և վախեցնում է գիշատից թռչուններին։ «Բայց այդպես էլ չասացիր, դու ո՞վ ես»։ «Ես Շարլոտան եմ, որ կորցրել եմ իմ կետիկները և իմ իրական կարմիր գույնը»։ «Դու կորած կետիկներս պատահաբար չես նկատել մոտակայքում»։ «Դու այնքան գեղեցիկ ես, սակայն հիմարիկ զատիկ ես»՝ ծիծաղեց Կոկոն։ «Քեզ կետիկներ պետք չեն»։ «Չէ, որ մենք տարբեր ենք լինում»։ «Արի, ծանոթացնեմ քեզ հայրիկիս պրոֆեսոր Սիմոնի հետ»։ «Կարծում ես նա գիտի, թե որտեղ են իմ կետիկները»։ «Դժվար թե, բայց նա հաստատ գիտի, թե ինչու է քո ուժը»։ «Թրանք»։ Եվ նրանք թռչեցին դեպի հեռու մեծ ծառը, որտեղ ապրում էր պրոֆեսոր Սիմոնը։ Սիմոնը մի հսկա սև զատիկ էր, մեջքին երկու մեծ գազարագույն կետերով։ «Այդ ո՞վ է քեզ հետ, Կոկո»՝ հարցրեց նա։ «Հայրիկ, սա զատիկ Շարլոտանը և իրեն քո օգնությունն է հարկավոր»։ «Նա որոնում է կետիկներ, որոնք երբևիցե չի ունեցել»։ Պրոֆեսոր Սիմոնը նայեց Շարլոտային բոլոր կողմերից ու քահ-քահ ծիծաղեց. «Կետիկներ»՝ «Հա-հա-հա, դու զատիկների առանձնատուկ տեսակից ես»։ «Կետիկներն ինչի՞ են պետք»։ «Ես ուզում եմ գեղեցիկ լինել»։
որ բացատի ինկերներս այլևս չծաղրեն։ Գնանք, ես քեզ ցույց կտամ, թե ինչպիսին են լինում սատիկներն իրականում։ Սիմոնի տանը մի մեծ սարդոստայնի վրա ամենատարբեր զատիկների նկարներ էին փակցրած. Կարմիր, դեղին, գազարագույն, սև, շատ կետիկներով, ընդամենը մի կետիկով և ընդհանրապես առանց կետիկների, ճիշտ և ճիշտ Շարլոտայի նման։ Զատիկները բազում տեսակների են լինում ու բնակվում են տարբեր վայրերում։ Մեր գույնը մեզ պաշտպանում է գիշատիչ թռչուններից։ Եվ ամեն գույնը գեղեցիկ է ու յուրահատուկ։ Շարլոտա, դու կարող ես և կետիկներ չունենալ, բայց դա չի նշանակում, թե տգեղ ես։ Ուղղակի քո հարևաններն իրենց բացատից այն կողմ ոչինչ չեն տեսել այս կյանքում։ Դու գեղեցիկ ես այնպիսին, ինչպիսին որ կաս։ Ես չքնաղ եմ, վերջապես հասկացավ գազարագույն զատիկը։ Այո, դու չքնաղ ես, Շարլոտա։ Դու ես գեղեցիկ կոկո։ Զատիկները պարում և ուրախանում էին, երբ Շարլոտան հանկարծ խնդրեց. Կարելի է ես ձեզ հետ մնամ։ Ինչու՞, զարմացավ կոկոն։ Միթե չես ուզում վերադառնալ տուն։ Այստեղ դուք գիտեք, որ ես գեղեցիկ եմ։ Իսկ այնտեղ ընկերներս չգիտեն այդ մասին։ Եվ նորից ինձ կծաղրեն, տխրեց Շարլոտան։ Ես գիտեմ, թե ինչ է պետք անել, ասաց պրոֆեսոր Սիմոնը։ Սիմոնը կանչեց տարբեր բացատներից իր բոլոր ընկերներին, կարմիր, դեղին, գազարագույն, սև կետիկներով և առանց կետիկների զատիկներին։ Նրանք բոլորը միասին թրան ճանապարեցին Շարլոտային դեպի իր բացատը։ Պարզվեց, որ Շարլոտային կարմիր ընկերները շատ էին անանգ ստանում և փնտրում նրան, երբ անետացել էր։ Տեսնելով Շարլոտայի նոր ընկերներին, նրանք սաստիկ զարմացան և ուրախացան։ Իրենք նաև մի շատ կարևոր բան հասկացան, որ գույնն ու կետիկները բոլորովին էլ կարևոր չեն, կարևոր է, որ ընկերները միշտ միասին լինեն և օգնեն միմյանց։